kirkinka aso parkre mes patmo arevas ter khosumen ir masi astvatsich sur khoske meze haytnu ich besakume luisa khavaru Չկա զրույց, չկա նաև խոսքեր, բայց երկիրը լեցուն է իր խոսքով, այսօր արդյոք պատրաստ են ձեր սրտեր, ընդունելու արարչի մեծ փառքը, չկա զրույց, չկա նաև խոսքեր, բայց երկիրը լեցուն է իր խոսքով, արդյոք այսօր պատրաստ են ձեր սրտեր, ընդունելու արարչի մեծ փառքը, երկիրը իր զորությունով շինեց, աշխարհը իմաստությունով հիմնեց, ամեն ինչ ուղղության մեջ նա դրեց, բայց մարդը աստծուց հրաժարվեց, հաշտվիր այսօր ով մարդկային, միշնորդ է կեզ Հիսուս նասո որդի, նա կեզ ամար խաչապայիտ ինգանվեց, հաշտվի քանի ժամանակ է տվեց, հաշտվի այսօր ով սիրտու մարդկային, միշնորդ է կեզ Հիսուս նասո որդի, նա կեզ ամար խաչապայիտ ինգանվեց, հաշտվի քանի ժամանակ է տվեց, նոր եկերք ենք ասո պարքի մասին, հոժարական խոնարելով խոսքի, և ոչ մի այն գեղեցիկ երկերով, թող պարավորվի աստված մեր կյանքով, բաժին ունենք այսօր մենք Հիսուսից, հաղորդ եղանք աստվածային լույսի, ուրախությամբ երանությամբ լեցու, հարավորեն Հիսուսի սուրբանում, բաժին ունենք այսօր մենք Հիսուսից, հաղորդ եղանք աստվածային լույսի, ուրախությամբ երանությամբ լեցու, հարավորեն Հիսուսի սուրբանում, հարավորեն Հիսուսի սուրբանում.